Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է ընտրակաշառք տալու, ստանալու հերթական դեպքերը։ Կոմիտեի ծառայողների իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ «Բարգավաճ Հայաստան» կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու և աջակիցներ հավաքագրելու պայմանով Լոռու մարզի Սպիտակ համայնքի Գոգարան բնակավայրի և հարակից շրջանների մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Ասի աղա, զանգել է, ասում է, գործիքներ եմ եկա, ասեմ, դե դու սկացի ինչ ասեմ։ Ասի հաստատ փողն ու բանն է ասեմ։ Էլ աս չէ լավ գնաց եմ։ Գալիս է։ Դե հա։ Բանը տարա վառեցի։ Էն այն թղթի կտոր է, որ գրել էի ես, ասի ես ա քաղաքական խուզարկության, այդ տարա վառ, էն կեսը տարա աղբը գցեց ջրեցի։ Փողն է տարա տվի Արմինեին։ Տնեցի, ով եմ ասում, տնեցի, հաստատ կդրենք, դե, բանի։ Սավջանի, կամա։ Ախպեր, 100-ի տալ։ Всё, ես կուզես, վալը ձայնը կասեմ, հա, կամ։ Ախպեր։ Հա, էլի կլի ելուղա։ Դատելով ձայնագրությունից, քաղաքացիներից մեկը հրաժարվել է ընտրակաշառք վերցնելուց, պահանջել է իր անունը ջնջել ցուցակից։ Իրանք բան չեն, բան չէ, չեն գեղը գալի։ Ընտրությունները վախնա, պիսի-պիսի են։ Մինչև հետո քիչ է դու դիգավում քեզ փող տալի կտոր բաժանի։ Հա, սա ամենայն դեպս փող։ Ալպին բաժին մնին փողա տալի։ Էլա։ Երկու բաժին մնին փողա տալի։ Հա։ Դե գալ տեղնաս նրա պերին կասես ախպերի մանունը ջնջի, ես փող չտեմ վերնի։ Ինքը վստահ ես անց։ Ասում էր, անումս կջնջես, ես փող չտեմ վերնի, ապերին կասես, կարող է ես չտեմ։ Կարեն գոյնը մի 100,000 չեն տա։ Վատո ջան, պտի պոկենք էլի ախպեր։ Հա, հա, Կարեն, գոյնը մի 100 ման տան, որ մեր ոնց համ ուզեմ մտրեն, մի բան իրանց կտանք։ Արա, դե շատ ես խոսում, արա։ Այդպես բաներ մի խոսա вообще։ Բրատ, ինչ կտանք, մի բան ավել քեզ կհասնի, Վատո ջան։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։ Աննա Զախարյան, Լուրեր։